Կառավարությունը որոշել է հրաժարվել աշխատավարձերի ինքնաբերաբար բարձրացման քաղաքականությունից, որպեսզի աշխատավարձը բարձրանա, աշխատողը պետք է ապացուցի, որ արժանի է դրան։ Կառավարությունը պետք է հավաստիանա մասնագետի որակավորման մեջ։ Հակառակ դեպքում մենք կունենանք ծախսեր եւ չենք ունենա արդյունք։ Մասնագետի որակավորումը կստուգվի ատեստավորման միջոցով, որը սկսվեց դպրոցից ու հիմա տարածվում է գրեթե բոլոր ոլորտներում։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, 2019-ին բոլոր ուսուցիչների աշխատավարձը բարձրացրեցին 10%-ով, արդյունքից գոհ չէին։ Հետո տեսանք, որ մենք այո, ծախսը անում ենք, բայց արդյունքը մեզ համար տեսանելի եւ շոշափելի չէ։ Դրա համար ներդրվեց ուսուցիչների կամավոր ատեստավորման համակարգը։ Հիմա կառավարությունը իր քայլն արել է, ուսուցիչներն են որոշում իրենց աշխատավարձը բարձրանա թե չբարձրանա, եւ եթե բարձրանա, ինչքանով բարձրանա։ Նիկոլ Փաշինյանն ասաց, հպարտության պարզանագրում է այսօր Հայաստանում 30 ուսուցիչ 400 000 դրամից ավելի աշխատավարձ է ստանում, կամավոր ատեստավորվել է ընդամենը 1565 ուսուցիչ, դա ընդհանուր մանկավարժների մոտ 5%-ն է, շատ քիչ է։ Վարչապետը տեղեկացրեց, ինչ որ պահից չատեստավորված որևէ ուսուցիչ այլևս դպրոցում չի աշխատի։ Ես չգիտեմ, դա որ տիպը կլինի, բայց X պահից ատեստավորում չանցած ուսուցիչները այլևս դպրոցում աշխատելու հնարավորություն չեն ունենա։ Նոր քաղաքականություն են որդեգրել սպորտի ոլորտում։ Խոշորացված համայնքներում կկառուցվեն մարզադպրոցներ, դա միայն սպորտին ու ֆիզիկական կուլտուրային չի վերաբերում, նշեց վարչապետը։ Անվտանգության թեմա է։ Գոյություն չունեցող մարզասրահներում չեն մարզվում ապագա զինվորները, առողջական խնդիրներ են ունենում։ Ընդհանրապես այդ թեմաներով շատ ընդունված չխոսել, բայց նրանք, ովքեր թեմայի հետ գաղտնի նյութ է իհարկե, առնչվում են, գիտեն, որ երբ որ մենք տեսնում ենք, թե մեր ժամկետային զորակոչի ենթակա զորակոչիկների քանի տոկոսը առողջական պրոբլեմներ ունի, դա ուղղակի աներևակայելի է։ Իհարկե պարզ է, որ այդտեղ պետք է ենթադրել, որ կոռուպցիայի մի ցուցանիշ կա, որտեղ ինչ-որ մարդիկ այդ թվի մեջ երևում են, բայց դա կարող է լինել ընդհանուր պատկերի վրա, դա ազդեցություն չունի, որտեղ իրոք մարդիկ ունեն լուրջ առողջական պրոբլեմներ, եւ այդ առողջական պրոբլեմները գալիս են ֆիզիկական կուլտուրայով, սպորտով չպարապելու, չզբաղվելու արդյունքում, դպրոցներում տաքսնուն չստանալու արդյունքում։ Փոփոխություն կլինի նաև սոցիալական ոլորտում, եթե մարդը կարող է աշխատել ու շուկայում աշխատանք կա, ինչու պետք է պետությունը նրան նպաստ վճարի։ Օրինակ, Երևանի Մաշտոցի Պողոտայում սեփական բնակարան ունեցող մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որ սոցիալական նպաստ է ստանում, եւ պարզվել է, որ կա։ Եվ սա իհարկե մի հարց է, որին մենք պետք է անդրադառնանք։ Կամ մարդիկ կան, որ 26,000 դրամ նպաստ են ստանում, կամ 30,000 դրամ, եւ ասենք ամսական 400,000 վարկ են փակում, ամեն ամիս բանկերին վճարում են 200,000, 400,000, դեպք ունենք 700,000 դրամ ամեն ամիս վարկ է փակում, բայց պետությանը ասում են 30,000 դրամ աջակցություն եւ սոցիալական այլ աջակցություն տրամադրեք։ Ես նկատի ունեմ սոցիալական քաղաքականության առումով մեր պատկերացումները որոշակիորեն պետք է փոխվեն։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ ժամանակակից գյուղատնտեսությանը զարգացման 13 ծրագիր ունեն, կօգնեն գյուղացուն, որ ավելի շատ ու լավ բերք ստանա։ Այն հին ծառով, հին դաշտով, հին ոռոգումով մենք ստանալու ենք ավելի ու ավելի քիչ բերք։ Սա եկեք արձանագրենք, որովհետև ջուրը չի հերիքելու, որակը այն չի լինելու, ինքնարժեքը նաև ավելի բարձր լինելու, քան հնարավոր շահավետությունը։ Գյուղացին հատուկ ուշադրություն պետք է դարձնի նաև ոռոգմանը, նույն ջրաքանակով պետք է ավելի շատ այգի ոռոգի։ Պետք է ինտենսիվ գյուղատնտեսությունը զարգանա, որովհետև հիմա ավանդական գյուղատնտեսությունը, էլի ուզում եմ ասել, ապագա չունի, որովհետև առուներով, փոքր գետերով այգիներ ոռոգելու հեռանկարը այլևս սահմանափակ է, որովհետև գլոբալ ջերմացման պայմաններում ջուր նախկինի չափով չի լինելու։ Բյուջեի կատարողականը ներկայացնելիս Նիկոլ Փաշինյանը արդեն հրապարակված թվերը ևս մեկ անգամ հիշեցրեց։ Այս ֆորմատը պարտադրում է, որ բյուջեի ցուցանիշները
Noriți maramasă menca țară. Facea petă nercaiațireți an nahade barțărtasner cu suveți tocos în Tesacan ace Bugei e camtăric Sancior tocos ace. Er cozar sanere che araci eraramse acum hoșor businessă, cârcâna chișat Harche văcearel can hinctarie araci. Nicol Pașiniană hoseți gorțazăr cuțiuniți vor în vazele motieri cu suches tocosov, un nor așhata tegării Stețman, bațarța recordiți. Decembrie în granțele așchatătegerii aia asta ni patnucăm bătărcăc record, iotarul 4000 granțvat așchatăte. Băt naiv urache marzanagrel vor aistiva aileves actual ce, înciu vor ete 2000 patnut tvacani mai sitiver, amena vercin tvacanerum, aia asta nu stecțele halu bătșun 2000 halu bătșun mek așchatăte vor patnut tvacani. Aprilie țuțanișe gherazanțume, maisi țuțanișe gherazanțume, xanin ambos vestoposul. Când ne-i nacele, îmbați acele naiv așhata varțere, vă stahețreți Nicol Pașiniană. Asim că bați gânace, vor marti chiren țaxere, sovracan anelit, anelor, utu vestopos, aveli gumare în țaxe, gânacii berumo, bați sărani, dievăs vețu ierec tocosov, iercoazar xanerec cu tvacani, așhata varții ace gheranțmel, ince așat care vor. Zgaiun tema e Artakin Partkă. Ժամանակ առ ժամանակ այսպես շատ մեծ ահազանգեր են հնչում, որ վայ Հայաստանի պետական պարտքը ավելացավ, բայց ի՞նչ ա լինելու մեր վերջը։ Վերջը լավ է լինելու։ Փաշինյանն ասաց, թե փողը ծախսում են միայն կապիտալ նպատակով, աշխատավարձ ու թոշակ բարձրացնելու համար պարտք չեն վերցնում։ Մեր երկրում անձնագիր ստանալը կթանկանա, կբարձրանա Հայաստան վերադարձած քաղաքացիներին վկայական տրամադրելու համար սահմանված պետական տուրքը։ Հիմա դիմողը 30,000 դրամ է վճարում, երբ չի ներկացնում անձը հաստատող փաստաթուղթ, և 10,000 դրամ, եթե ներկացնում է օգտագործման համար անպիտան կամ ժամկետն անձ փաստաթուղթ։ Կառավարությունը հաշվարկել է, որ փողի այս չափը չի ծածկում պետության ծախսը։ Որոշել են վերադարձի վկայական տալու համար սահմանել 20,000 դրամ տուգանք, անձնագրի վերականգնման դեպքում 45,000 դրամ, իսկ տեսակապի միջոցով դիմողի ինքնությունը պարզելով օտարերկրյա պետություններում վավերական անձնագիր տրամադրելու համար 90,000 դրամ։ Հանում են նաև առաջին անգամ անձնագիր ստացող 16 տարեկանների ֆինանսական արտոնությունը, 1000 դրամ պետական տուրքը նրանք չէին վճարում, հիմա կլինի պարտադիր։ Իհարկե, եթե կառավարության բոլոր այս առաջարկները խորհրդարանը հաստատի։ Ծիծեռնակաբերդի մարզահամալիրը չի մասնավորեցվի, կառավարությունն այն հանում է ցանկից ու տալիս ԿԳՄՍ նախարարությանը։ Մարզահամալիրը նախատեսվում է հիմնանորոգել և վերածել հավաքական թիմերի մարզման կենտրոնի։ Պետք է ասեմ, որ մարզահամալիրը բավականին մեծ հնարավորություններ է ընձեռում, ունի ննջարանային մասնաշենք, նախատեսված շուրջ 60 հոգու համար ունի 2 մարզադահլիճ, յուրաքանչյուրը 1600 քառակուսի մետր ընդ որում դահլիճներից մեկի բարձրությունը 9 մետր է, ինչը հնարավորություն է տալիս նաև այստեղ իրականացնել ամենատարբեր սպորտաձևերի մարզումներ և նաև մրցաշարեր։ Ատեստավորման արդյունքներով ոստիկանության զորքերի շարքային զինծառայողը կարող է ստանալ մինչև 190,000 դրամ հավելավճար։ Կառավարությունը կարգն արդեն հաստատել է։ Ատեստացիան հիմնականում իրականացնելու են 3 փուլով, հետևյալ հերթականությամբ։ Առաջինը լինելու է ընդհանուր բաժնի թեստավորում, որ իրենից ներկացնելու է ընդհանուր զարգացվածության մասով ստուգում մեր ծառայողների։ Երկրորդ փուլը կլինի ստուգարկ, որը իրենից կներկայացնի ֆիզիկական և մարտական պատրաստականության ստուգման մասով համապատասխան գիտելիքների և կարողությունների ստուգում, և երրորդ բաժին մասնագիտական բաժնի թեստավորումն է, որը բուն մասնագիտական կարողություններին է վերաբերելու մեր ծառայողների։ Թեստային էլեկտրոնային տարբերակով է անցկացվելու ատեստավորումը։ Գերազանց լավ կամ բավարար պետք է ստանա ոստիկանը, որ հավելավճարի հավակնի։ Կապված սրա հետ, գերազանց լավ է թե բավարար, ըստ այդմ կորոշենք հավելավճարի չափերը, բայց մինչ ատեստավորումը կանցնեն բժշկական փորձաքննություն, թե թմրանյութերի նկատմամբ հակում ունենան, ատեստավորմանը գործը չի հասնի։ Մենք ունեցել ենք 2022 թվականին 10 ծառայողական քննություն, որի շրջանակներում 10 ծառայողներ ազատվել են աշխատանքից թմրանյութ օգտագործելու համար։ 22-23 թվականների կտրվածքով ունենք արդեն 6 քրեական վարույթներ, արդեն քրեական հանցակազմերի տրամաբանության մեջ, և գտել ենք, որ ատեստացիայի շրջանակներում կկարողանանք նախապես այս ֆիլտրի միջոցով անցկացնել համակարգը, և իրականում համակարգում թողնել այն մարդկանց, որոնք
profesional իրականացնում են իրենց պարտականությունները։ Օվերչում կառավարության չքննարկվող հարցերով որոշվեց պաշտոնը թողնելուց հետո Նիկոլ Փաշինյանի գրասենյակի աշխատողները մինչև 500,000 աշխատավարձ կստանան։ Իհարկե վարչապետը դեռ պաշտոնաթող չէ, գրասենյակն էլ դեռ չկա, բայց ապագա աշխատողների աշխատավարձը հաստատուն է։